Նախորդին սահմանադրական դատարանի հրապարակած որոշումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման համատեղ հանձնաժողովների աշխատակարգի վերաբերյալ պարզեց, թե ինչու էր իշխանությունը դեռ 2019 թվականից լայնածավալ արշավ սկսել սահմանադրական դատարանի ու նրա կազմի դեմ, ինչպես մեկ օրվա մեջ ոտքի վրա օրենքի փոփոխության փոքրիկ հեղաշրջում արվեց ու անցան սահմանադրական դատարանի կազմի փոփոխությանը։ Այն ժամանակ էինք ահազանգում, որ իր սրտի սահմանադրական դատարանն ունենալը իշխանության համար հետագա քայլերին դակիչ դառնալու համար է։ Երեք սահմանադրական դատարանը եզրակացությամբ անցավ իր բոլոր լիազորությունները և ձեռք բարձրացրեց մեր հանրապետության ծննդյան վկայականի անկախության հռչակագրի վրա։ Սա Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 168-րդ հոդվածն է, ուր թվարկված է սահմանադրական դատարանի լիազորությունները, թվով 12-ը։ Ուշադիր անգամ կարդալու դեպքում այստեղ չեն գտնի անկախության հռչակագրի կետերի մեկնաբանության լիազորությունը։ Իհարկե, հանուն արդարության պետք է նաև փաստեն, որ սահմանադրական դատարանն իր որոշմամբ չի չեղարկել անկախության հռչակագիրը, ինչպես Երևանից առանձին անցիկ մեկնաբանում են։ Բայց նաև հանուն ճշմարտության նորից արձանագրենք, որ սահմանադրական դատարանը կամ անգամ համաժողովրդական հանրակրվեն չեն կարող ձևափոխել, վերախմբագրել անկախության հռչակագիրը, ինչը փորձ է կատարել անել դատարանը։ Սա Միացյալ Նահանգների անկախության հռչակագրի կրկնօրինակն է։ 200 տարվա ընթացքում որևէ մեկի անգամ ցնորական պատկերացումներ ունեցողի մտքով չի անցել, թեկուզ մեկ տար վերախմբագրել այդ փաստաթուղթը։ Հռչակագրի ընդունման 34-րդ տարում ցավոք սրտի Հայաստանում սահմանադրական դատարանը հարձակվել է փաստաթղթի վրա, որը հակասահմանադրական է։ Սահմանազատման հանձնաժողովի կանոնակարգի սահմանադրականության դիմումում անգամ կառավարությունը սահմանադրականից դատարանի չի ակնկալել ստանալ անկախության հռչակագրի մեկնաբանումը։ Այդ դեպքում ինչու է որոշման մեջ տողատակերում տեղ գտել հռչակագրի առանձին կետերի ի մասնավորի Արցախի վերաբերող դրույթի եզրակացությունը։ Այստեղ է թաղված շանգլուխը։ Խոճուտ ձևակերպումներով տողատակի մեջ սահմանադրական դատարանի եզրակացության այս հատվածը պետք էր իշխանությունների Նիկոլ Փաշինյանին, որ Ադրբեջանի ամենօր ահագնացող այդ թվում Հայաստանի սահմանադրության փոփոխության պահանջներին պատասխանեն։ Ալիևի պահանջը կատարված է, սահմանադրական դատարանը իր արդեն ունի որոշում։ Ու վերջում, Մավրն արեց իր գործը, Մավրը կարող է հեռանալ։ Այս որոշման հեղինակ Վահե Գրիգորյանը թերևս առաջիկայում նշանակվի Եվրադատարանում Հայաստանի ներկայացուցիչ, 9 տարով Հայդե Ստրասբուրգ, իսկ մենք մնալու ենք Հայաստանում ու հարգ եղած դեպքում պաշտպանելու ենք Հայաստանի Հանրապետությունը։